Եվրախորհրդի գլխավոր քարտուղարի հետ հանդիպումից հետո Սերգեյ Լավրովը ասել է, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ մոսկովյան հանդիպումից իրենց հույսերը չարդարացան։ Ուդարը պո գրաժդանսկ ինֆրաստրուկտուրա։ Ռազմական գործողությունները շարունակվեցին, բնակավայրերը կրկին թիրախավորվեցին, դա անթույլատրելի է։ Քանի որ երկու փաստաթուղթ ընդունելուց հետո էլ տեղում իրավիճակը կտրուկ չփոխվեց, մենք արդեն համոզվել ենք, որ կրակի դադարեցման ռեժիմը կարող է աշխատել հրադադարի վերահսկողության մեխանիզմի ստեղծման դեպքում։ Մենք այդ ուղղությամբ ակտիվ աշխատում ենք։ Առաջնահերթին մեր պաշտպանության նախարարությունը այդ հարցով աշխատում է Հայաստանի և Ադրբեջանի գործընկերների հետ։ Հույս ունեմ, որ մոտ ժամանակներս այդ մեխանիզմը Լավրովը խոսել է նաև քաղաքական կարգավորման հեռանկարի մասին, ասել, որ պետք է նաև զգալիորեն արագացնել այդ ուղղությամբ աշխատանքը։ Пределах достижимого на сегодняшний исторический момент. Այսօրվա պատմական պահին մեզ հասանելի է կողմերին առանցքային համաձայնությունների դրդելը, որոնք թույլ կտան երկարաժամկետ կտրվածքով կայունացնել իրադրությունը այդ տարածաշրջանում, կբացեն տնտեսական տրանսպորտային ենթակառուցվածքները և կապահովեն և Ղարաբաղի, և մյուս տարածքների հուսալի անվտանգությունը։ Ավելի վաղ Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական համալսարանում Եվրախորհրդի գլխավոր քարտուղարը ասել է, որ հակամարտության տարածքում ապրող մարդիկ պետք է ունենան նույն իրավունքները, ինչ Եվրոպայի ցանկացած այլ բնակիչ։ Եվրոպայի խորհուրդն էլ պետք է անարգել մուտք ունենա այդ տարածքներ, որպեսզի կարողանա գնահատել իրավիճակը և հնարավորինս օգնել։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։